Ձեզ։ Զգացել եք, որ կանայք ավելի ակտիվ են, ավելի աշխուժ են, ավելի արագ են մտածում, անում ամեն ինչ, արագ են ապրում։ Մենք տղամարդիկ, եկեք ընդունենք, որ նենց դանդաղ, դանդալոշ ունենք, էլի տենց բան։ Ինքը էփել, թափել, լվանալ, արթուկել, տուն, տեղ, երեխեք, բան, մենք մի բան էլ որ անում ենք, դանես ճոռոմացնում ենք, իբր մեծ բան ենք անում։ Այս մի հատ ներկայացնում ենք, հայտարարում ենք, հասարակ բան, որ մտնում ենք լողանալու։ Դե ես մտա։ Մեծ բան անում, էլի, հա։ Մտա ես։ Մերկու գրուկ դալիս է, դե անդուրա չէ, մի անգամից մտնես ջրի տակ, ասում ես մի քիչ ժամանակ ձգեմ, բան գալիս ես, մտնող կա։ Ինը դուրս է գալի արդեն, դե դուրս մտի այդ տղա սպանեցիր, ես արդեն դուրս եկա, ինը արդեն լողացել դուրս է եկել, ինքը հլը չի մտել։ Հա ամուսնական կյանքում էլ ա տենց, ես ունեցել եմ այդպիսի փորձ, գիտեմ, ովքեր ամուսնացած են լավ կիմանան, որ մենք դանդաղաշարժ ենք, թեկուզ անկողնային կյանք։ Հա կինը եթե մի բան ուզում ա, ինքը արագ ձեռնարկում ա այդ գործողությունը, անում վերջացնում, քաշվում գրավ։ Մենք դանդա։ Մենք մզմզ, մինչև հայ, մինչև հոյ։ Այդի, ինչ է դա։ Դավա մի հատ էլ չենք հայտարարում։ Դե ես մտա։ Մտա ես։ Այո։ Կանեք նաև շատ խորամանկ բաներ ունեն, օրինակ ամուսնացած, ովքեր ամուսնացած են, հա, ծափահարենք մեր ամուսնացած արդեն հանդիսականներին, շատ են իդեպ ամուսնացածները ձերքով սենց մի հատ հասկան, ահա, բավականաչափ, ձեզ ավելի հարազատ կլինի այս թեման։ Կանեք տենց ստուգող հարցեր ունեն, զգացել եք, խորամանկ։ Ստուգող հարցերա, ուզում ա ստուգի են, լևի գնացելա, թե չէ, էլի դավաճանումա, թե չէ, բայց շատ հերվից ա գալիս, որսքի դու էլ գլխի չես ընկնում։ Օրինակ մի հատ սենց հարց կա, ինքը ոչ ժամանակ ա նշում, ոչ իրադարձություն, հարցը հնչում ա հետևյալ կերպ։ Դու ինձ ոչ մի բան չունես ասել։ Գնում ես այն բարուրի տարիքից, սկսում ես հիշելով գալ, ես ինչ ա իմացել, ես որն ա իմացել։ Գալի գալիս ես հասկանում ես բան չկա, ասում ես չէ, ինչ կար, հա, լավ, բան չկար, գիտեք, հերթական ռեյդն էր։ Հետո ինչ որ ուրիշ բան կա, տանը նստած ես, մեկ էլ գալիս ա, այսօր ինչ օր ա։ Մեղո, մեղո, որ չորեք շաբթի, այդ չեմ ասում, չես հիշում այսօր ինչ օր ա։ Օրա կարող ա սրա ծնունդ նան ես է, չէ, մոր ծնունդը դեկտեմբերին էր, աղբուր ծնունդ, մենք մենակ տղամարդիկ ծնունդների վրա ենք ընթացում, մեր, պարզվում ա ինչ, 3 տարի առաջ այսօրը մենք առաջին անգամ համբուրվեցինք, վակո յուրդը չպելի արա։ Սաղ առաջի համբույրները, որ ինչ եմ ամեն օր պտի նշենք, տնաշեն։ Համասենք հոգնած, տանջված, սոված գործից մտնում ես տուն, ոչ մի փոփոխություն չես նկատում։ Օրո։ Նայում ես, դե մենք մեծ, չէ խոշոր, հիմնականում նայում ես դաշնամուրը տեղն ա, դիվանը, գարդիրը, առաջ, ինչ ա, չէ, չէ, իմ վրա, իմ վրա է, որ, հա, ինչ ա, բայց ես մազերը չի ներկե, մի 3 ժամով եմ դուս եկեք, հիթը ապերացիա չեր հասցնի, աննե, ոչ նույնն ա, չունի, ես ինչ ա, ինքը կոնկրետ ասում ա, ավել, մատիր ես, մատիր ես, մոտ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19, 20, 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, 29, 30, 31, 32, 33, 34, 35, 36, 37, 38, 39, 40, 41, 42, 43, 44, 45, 46, 47, 48, 49, 50, 51, 52, 53, 54, 55, 56, 57, 58, 59, 60, 61, 62, 63, 64, 65, 66, 67, 68, 69, 70, 71, 72, 73, 74, 75, 76, 77, 78, 79, 80, 81, 82, 83, 84, 85, 86, 87, 88, 89, 90, 91, 92, 93, 94, 95, 96, 97, 98, 99, 100, 101, 102, 103, 104, 105, 106, 107, 108, 109, 110, 111, 112, 113, 114, 115, 116, 117, 118, 119, 120, 121, 122, 123, 124, 125, 126, 127, 128,
մաքրել եմ, անգույն լակ եմ գցել, լավ, չի։ Այս սոված մտել եմ տունը, լավ է, բա իհարկե շատ լավ է, ուտեմ, սոված եմ, մի բան պետք է ուտեմ, չէ՞։ Կամ սենց բա հիմար հարցեր կան, կարող եմ մի բան կա, որ ես չգիտեմ։ Ուղեղի չափը նայեք, իրան թվում ամեն ինչ գիտի, մի բան կա, որ չգիտի, էլ։ Հա, կա, դու չգիտես, որ նա Բուրկինա Ֆասոյի մայրաքաղաքը, դե գնա տանջվի։ Կարող եմ մի բան կա, որ ինձ չես ասում, հա, կա, ես քեզ չեմ ասում, որ ես դպրոցական տարիքում ճիճու եմ ունեցել, այտենց գնա մեռի, չես իմանալու զարկյան։ Անընդհատ ես ինչ-որ քրքրող հարց, կարող եմ, իսկ ամենահավորը, երբ որ կնոջ սիրտը կասկած անգնում, ինքը ոչ մի բան չի ասում դրա մասին,
Էփում հա, իրա մեջ սենց ուրճացնում, հասունացնում, առավոտ իրիկուն ջրում ա, մեղրաջրով, ծծուղով, տենց, աճացնում, մեծացնում ա, բան ու հերթական անգամ մի օր, որ դա պետի տրակի թարսի պես գիշեր ալնում։ Քո համար հա, հանգիստ քնած ես, ինքը ամբողջ գիշեր չի քնում։ Ինքը իրա մեջ զարգացրել այդ թեման, աչք չի փակում, որ զարթնես հարցնի դու էլ, հարիսս առավոտը, աչքիդ բացում ես, տենում ես բույի նման։ Հարելա մահճակալի բազվիկին և սպասում ա, որ հարցը տա վերջապես։ Վնիմանի վապրոս։ Աննանովա։ Ու հետաքրքիրը գիտեք որնա, որ այդ դեպքերում միշտ դու նույն հարցն ես իրան տալիս, բայց հարցականի տեղն ա փոխած, ասում ա, Աննանովա, ասում ես, Աննանովա։ Ես չգիտեմ ինձ ես հարցնում, դուք իմանաս, էլի գնում ես, մանկապարտ ես զում, արա Աննա չկա, դպրոցում չունենք, դասարանում, բանակում, Աննա ինչ պիտի լինի, ոնց ես, չի ասում ես, բա երազիս մեջ ինչ էիր գոռում, Աննա, Աննա, դրա խելքն ա, իրա երազի մեջ, է, ոչ թե ինձ։ Ասում ես չի այդ ցավը տանեմ, Աննա չկա, հաստատ 100%, հաստատ ասում եմ, Աննա չկա, վայ, վերջացի ու է, ամոթա չէ, բա ինչ անում եմ։ Ում անունը, այդ լրբի։ Միջավերս կանայք, ինչ եք իրանց լիրբ ասում, նենց լավերը կան մեջները, անկեղծ եմ ասում, չի կարել։ Եմ որ կժվում ես, որ լրբի, որով, որ լրբի, ինչ լիրբ։ Շորերը թաքնում ես շուտ դուզ գաստենց մի երկու ժամ դեմքը չտեսնես, ձենը չէ լսես, գնա, գնա, կեզ էլ մի բան էլ պետք չէ, գնա լրբերիդ մոտ։ Ժորդ անկեղծ էլ ինձ միշտ հետաքրքրել ա, որ ասում են գնա լրբերիդ մոտ, այդ որտեղ ա։ Չէ, նշյոր չեմ ուզեցե գնամ, էլի շատ ա եղել, բայց չգիտեմ ուր գնամ։ Հասկանում եք, նստում ես տաքսի, ինչ ասես այդ մարդուն, ուր քշել, հա։ Կամ զանգում ես, Անի պլյուս բերև ձեզ, բարև ձեզ Հակոբյան մեկ մեքենակորի, այո, իհարկե, ուր եք գնալու, լրբերիս մոտ։ Բա որ կուտ են տալիս։ Դու ինձ անկեղծ ասա, եթե ինձ դավաճանել ես, խոստանում եմ, բան չեմ ասի, կմոռանամ, կանցնիկ կգնա, մեղա, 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 տես։ Ոնց որ միլիցեն գա, մոտիկանա, ոստիկանա, Ստրեկ ջան, ապօրինի զենք զինամթե, թմրանյութ, ինչ ունեք, էլի, ինձ ասեք, խոստանում եմ, կմոռանամ, կանցնի կգնա, էլ։ Հլը ոստիկանի հետ լեզու կգտնես, կինը, որ մի բան իմացավ, դու պրծում չունես մինչև վերջին շունչդ։ Այդ դավաճանելու թեման շատ հետաքրքիր է, էլի, օրինակ, սենց մի հատ բան կա, երբ որ մեզ տղամարդկանց հարցնում են, դու ինձ դավաճանում ես, մենք ասում ենք ոչ։ Այո, լի ոչ լի, այդ հարցը չի, ասում ենք ոչ, չէ, կնոջը հլը հարցրու, դու ինձ դավաճանել ես, գժվել ես դու, չես խոր, ես ուղը, ես պուս չէ ոսկում, ինչով էդ մայ, դու կոր ուղը, ոչ մի հստակ պատասխան, ոչ այո, ոչ ոչ, ի վերջո տղամարդկանց 80%-ը դավաճանում են իրենց կանանց, դա ապացուցված ստատիստիկայով, բանով, փաստա, եկեք ընդունենք։ Այ հիմա օրինակ խնդրում եմ, դալիճում ձեր բարձրացնեն բոլոր այն տղամարդիկ, ովքեր դավաճանում են իրենց կանանց, խնդրեմ։ Երկու ջահել տղա, որ հաստատ ամուսնացած չեն փոստի համար, ամուսնացած տղամարդը, կնոջ կողքը, ասի, «Ա, ես դավաճանում եմ»։ Կրակնանք էլ է ձերի ձերը, որտեն բանանի։ Ես տենց էլ գիտեի, որ այն 20%-ն ա գալու այսօր մեր հանդիսատես է լինի։ Այն ամենաազնիվ, հավատարիմ ու նվիրված։ Դուք անչափ հաճելի հանդիսատես եք, շնորհակալություն։